Հաղորդումն ամառզայինի եթերում Վանաձորյան օրերի հերթական թողարկումն է, բարև ձեզ։ Նախ շաբաթվա գլխավոր իրադարձության մասին։ Վանաձորի ավականում մարտի 15-ին իսկ ժամանակ հաստատվեց 2015 թվականի բյուջեի կատարողականը։ Օրակարգային 10 հարցերի թվում քննարկվեց նաև քաղաքի հյուսիսային մուտքում, այն է Վանաձոր-Երևան ավտոճանապարհի հատման վայրում քաղաքի խորհրդանիշի տեղադրման հարցը։ Արդյոք առաջարկն ընդունվեց կամ որտեղ կկանգնեցվի ներկայացված կոթողը։ Այս եւ բարձրացված մյուս հարցերի մասին առաջարկվող տեսանյութում։ Վանաձորի ավականու հերթական նիստի օրակարգային առաջին հարցը 2015 թվականի բյուջեի կատարման տարեկան հաշվետվության հաստատումներ։ Ի տարբերություն ավականու մյուս նիստերին, այսօր դահլիճը մարդաշատ էր։ Հրավիրված էր նաև լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Նախամայքի ղեկավար հանդես եկավ զեկույցով, ներկայացնելով քաղաքի բազմաբնակարան շենքերի, կամուրջների ու ավտոճանապարհների խնդիրները, ապա ցուցադրվեց տեսահոլովակ անցած տարվա ընթացքում կատարված աշխատանքների թվային տվյալներով։ Համայնքի ղեկավար Սամվել Դարփինյանը զեկույցում նշեց, որ տարվա ընթացքում կապիտալ կամ մասնակին օրոքվել են հանրակրթական դպրոցներ ու մշակույթի տներ, և նույն ժամանակ ամենահարազատ խնդիրների շարքում մնում է 4 տնակային մանկապարտեզների հարցը։ Խնդիրներին լուծում տալու համար այս տարի ևս դիմել են կառավարություն։ Այսօրվա մեր հավաքագրած ամբողջ եկամուտները պետական դոտացիայի հետ կազմում է 2 միլիարդ 326 միլիոն դրամ։ Մինչդեռ համայնքային այս բոլոր խնդիրները յուրաքանչյուր տարի կամ առաջիկա 10 տարիների ընթացքում բարեկարգ Վանաձոր ունենալու համար մեզ պետք է 12-ից 15 միլիարդ դրամ, որպեսզի Վանաձորը կարողանա շնչի։ Բյուջեի տարեկան հաշվետվության ներկայացումից հետո համայնքի ավականու անդամներից Արմեն Մատինյանը հարց բարձրացրեց։ Դիմել են քաղաքապետանին, որ դիլիջան ստուգման համար գումար արտասան 20,000 25,000 դրամ։ Ու քաղաքապետանի պաշտոնական պատասխանատու, որ ձեր համապատասխան հոդվածում գումար չեն պատճառով դրակը մերժվել է։ Սակայն այդ համապատասխան հոդվածում առավել անապահով ընտանիքներին դրամական աջակցություն 100,000 դրամ մնացել, այդ ձեր տարին փակել ենք։ Ասենք 100,000 դրամը չի ծախսել։ 2,74,000 ծախսել է 1,980,000, 970,000։ Ուզում եմ իմանալ, ինչու ամերժվել է հարցը, մեկ է երկրորդ հարցը։ Ավականում համար նախատեսված գումարին դեկտեմբեր ամսին ես մեր ավականի մեծ մասն է համաձայնեցված, դիմեցի, որ հատկացնենք լողած սիմվոլին տանիքին և պատասխանելա, որ ամբողջապես չեն կարող հատկացնել, որովհետև գումարի մասը ծախսվել է։ Ճիշտ ասած, չկարողացա պարզենդա ծախսվել է, ասացին ձմեռային նպատակներին, ասացին սոցիալապես, ուզում եմ իմանալ, ի՞նչ նպատակով է ծախսվել և առանց մեր համաձայնության իրականացնել։ Ֆինանսական տարի ամսի 25-ին հարթածա, բնականաբար էլ պատասխան։ Չէ, գումար հատկացվեց 300,000 բայց ես նա ճիշտ եմ, առանց ավական համաձայնության իրավունք կա, որ չի տպվում։ Ծածված գումարներ կա, դա դրում ենք։ Բնականաբար վերջի օրերա այլևս մենք ավական ուրիշ չեն կանում, ավականի համաձայնություն չեն կանում։ Դնում ենք, չէ, որտեղ որ ֆինանսական խնդիրներ կա այնտեղ և հաջորդ ավական ուրիշին ապրելիս ներկայացնում բյուջեի փոխով։ Մարզի ղեկավարը կարևորեց ավականու հոակների ղեկավարների շահագրգիր Այլանցանց ներկայությունը հաշվետվության ներկայացմանը, երևույթը համարելով կարևոր համայնքապետարանի աշխատանքի թափանցիկությունն ապահովելու գործում։ Նշեց նաև, որ Վանաձորն օրինակելի է ոչ միայն այս հարցում։ Համայնքի սեփական եկամուտների գծով կատարողականը կազմել է 103.9%։ Վանաձորի սեփական եկամուտները առնչի մասն կայանում ընդհանուր մարզի սեփական եկամուտների մեջ, և եթե Վանաձորը մի փոքր թերակատարում է ամբողջ մարզի տոկոսի վրա, զգացնել է տալիս։ Դրա համար Վանաձորի կատարողականը նաև մարզի կատարողականի վրա ազդեց, և մենք կարողացանք 100% և ավելի որոշ հարցատեսակներով նաև մուտքեր ապահովել, որի համար ֆինանսական կարգավորումներից է ավականում անցանների և համայնքային ծառայողներին աշխատակազմի և շնորհակալություն արտնել, վստահ լինելով, որ 16 թվականը չնայած ես ասեցի, որ դժվար տարի է լինելու, սակայն համոզված եմ, որ նույն տեմպով աշխատանքները կշարունակենք և ձեր գործառույթներում ենք երբեք խնդիրներ չունենա։ Շնորհակալություն։ Ավականու 13 կողմ ձայնով բյուջեի կատարողականը հաստատվեց, այնուհետև ներկայացվեց 2013-16 թվականների Վանաձոր համայնքի զարգացման քառամյա ծրագրի 2015 թվականի հաշվետվությունը։ Ավականու անդամ Խորեն Վարդանյանն արձագանքեց ասելով, որ բյուջեն հազիվ բավարարում է համայնքի պահպանությանը, որ մնաց թե զարգացման ծրագրերի իրականացմանը։ Վանաձորի ավականին իգիտություն ընդունեց նաև համայնքում տեղական ինքնակառավարմանը, համայնքի բնակիչների մասնակցության կարգը հաստատելու մասին առաջարկը։ Համաձայնություն տվեցին համայնքի վարչական տարածքում գտնվող աղամասերի
համայնքային վաճառքի նվազագույն մեկնարկային գներին։ Համայնքային ծառայության 5 աշխատակիցների ավելի բարձր դասային աստիճանի համար առաջարկվող 2% հավելավճարը ավականու անդամ Արթուր Օհանյանի առաջարկով բարձրացվեց 5%-ի։ Ֆինանսական բաժնի աշխատակիցը ներկայացրեց Հայաստանի Հանրապետության պետական բյուջեի կատարման նկատմամբ հսկողության ծրագրի շրջանակներում ֆինանսական վերահսկողության տեսչության կողմից Վանաձոր համայնքում իրականացված ստուգումների արդյունքները։ 11-րդ նախադպրոցական ուսումնական հաստատությունը կմասնակցի սոցիալական ներդրումների ծրագրի և կստանա 180-ից 200 միլիոն դրամ կապիտալ նորոգումների համար։ Ավականու համաձայնությամբ 10% ներդրում կունենա նաև քաղաքապետարանը։ Այն հարցին, թե ինչու այս մրցույթին չի մասնակցում տնակային մանկապարտեզներից որևէ մեկը, պատասխանեցին՝ մրցույթի պահանջն է այդպիսին, կապիտալ շինություններն են նորոգում։ Ավականու որոշմամբ նաև լուծարվեց Վանաձոր համայնքի ղեկավարի և Արմեն Հակոբյանի միջև 2008 թվականին կնքված տարածքի վարձակալության պայմանագիրը, մարվեց նաև 1.810.000 դրամ պարտքը։ Օրակարգային 10-րդ հարցը շատ ավելի աշխուժություն մտցրեց ավականու քննարկումներում։ Ներկայացվեց հուշակոթողի օրինակ Վանաձորի արևմտյան, այն է Երևանի կողմից մուտքի մոտ, խորհրդանիշի կառուցման առաջարկով։ Ներկաներն առաջարկեցին պահանջելով անցկացնել մրցույթ, որի արդյունքում կունենան ընտրության հնարավորություն։ Լավագույն 4 առաջարկները կընդունվեն ոչ թե 1, այլ քաղաքի 4 մուտքերի համար։ 1.680.000 դրամ արժողությամբ ներկայացված օրինակը կտեղադրվի Ստեփանավանի մուտքի մոտ, իսկ գլխավոր ավտոճանապարհին կկանգնեցվի առաջարկված լավագույն խորհրդանիշը։ Մեկ այլ խորհրդանիշ էլ հավանաբար կկառուցվի դիմաց թաղամասում, բազալվեսյուներն ու տառերը կունենան մոտ 3.5 մետր բարձրություն։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Քաղաքապետարանի բաժինների ղեկավարների այս շաբաթվա խորհրդակցության հիմնական թեման քաղաքի ճանապարհների նորոգման ու երթուղայինների ժամանակացույցին համապատասխան աշխատանքի կազմակերպման հարցերն էին։ Ինչպիսին կլինի կառավարության արձագանքը կամ ինչքան օգնություն սպասել առաջարկվող տեսանյութում։ Դեմիրճյան, Շիրակացի, Աղայան, Ներսիսյան, Ուսանողական, Տիգրան։ Համայնքի ղեկավարը թվում է քաղաքի ամենավատ վիճակում գտնվող փողոցների անունները։ Հանձնարարում է ուսումնասիրել յուրաքանչյուր ավտոճանապարհում այդ և տվյալներ պատրաստել կառավարություն ուղարկելու համար։ 30 տարուց ավել է արդեն այս ծածկը։ Համայնքի միջոցներով մենք երբևէ հնարավորություն չենք ունենալու քաղաքի հետ 200 կիլոմետր ճանապարհների վերանորոգումը կատարենք, տեսնենք կառավարությունը ինչ հնարավորություն և ինչ օգնություն կանի մեր քաղաքին։ Թե ինչ չափի օգնություն կտրամադրվի, Սամվել Դարփինյանը կանխատեսել չի կարող։ Փաստն այն է, որ քաղաքի 200 կիլոմետր ճանապարհներից միայն 18 կիլոմետրն են օրոքվել, թեև անգուց ժամանակը նոր ասֆալտն էլ չի խնայում, իսկ քաղաքացիները շարունակում են դժգոհել։ Ուստի քաղաքապետին մնում է միայն համայնքի սեփական միջոցներից ներքին ճանապարհների մի մասում փոսային նորոգումներ իրականացնել։ Համապատասխան բաժնի ղեկավարին ու ճանապարհը սպասարկող ձեռնարկության ներկայացուցչին հորդորում է հնարավորինս շուտ սկսել փոսային նորոգման աշխատանքները, սակայն հիշեցնում է, կապիտալ նորոգում անհրաժեշտ է։ Կապիտալ վերանորոգումը շահառու առաջ հերթին կոմունիկացիաների վերանորոգումը, դիտավորների փոխանցումը, հացեվաճելակար ամբողջ համակարգի վերականգնումը, բարձյուրների տեղադրում, մայթերի վերանորոգումը, ճանապարհի ծածկի վերանորոգումը։ Այդ ամենը կատարելուց հետո նոր ասում ենք, ճանապարհը հիմնովին վերանորոգված է։ Խորհրդակցության ընթացքում բարձրաձայնվում է նաև երեկոյան ժամերին, մասնավորապես մինչև ժամը 22-ը, հասարակական տրանսպորտի հասանելիության հարցը։ Ոլորտի պատասխանատուն վստահեցնում է, երթուղայինները սպասարկում իրականացնում են սահման վարժամկետներում։ Խոսվում է նաև քաղաքի սանիտարական մաքրության մասին։ Հաշվի առնելով իր ստուգացի արդյունքները, համայնքի ղեկավարը հորդորում է քաղաքի այգիների ու պուրակների վարձակալներին ևս մեկ անգամ հիշեցնել տարածքները մաքրելու մասին, իսկ համադիրություններին հանձնարարում է կարգի բերել շենքերի բակերը։ Եվ քաղաքի ամբողջ տարածքում ինչքան որ հողեր կան սեփական աշխորված, Տիգրան, դրանց տերերին զգուշացումներ գրեք, որ իրենց սեփականացրած տարածքները 10 օրվա ընթացքում լրի մաքրվի։ Խորհրդակցության ընթացքում անդրադարձ է արվում նաև քաղաքում տեղակայվելի գաղբարքերի մրցույթի վերաբերյալ լրատվամիջոցներից մեկով հրապարակված ապատեղեկատվությանը։ Համայնքի ղեկավարը նշում է, որ աղբարքերի պատրաստման համար անհրաժեշտ է 120 կիլոգրամ 2.5 մմ թիթեղով մետաղ, որի արժեքն արդեն կազմում է 100.000 դրամ, սակայն մրցույթի մասնակից 7 կազմակերպություններից հաղթող ճանաչված հիմնարկությունն առաջարկել է 76.000 դրամ։ Որոշում են գնումների իրական փաթեթն ուղարկել տվյալ լրատվամիջոցին և լրատվության մեջ համապատասխան փոփոխություն իրականացնելու դեպքում անգամ ենթարկել պատասխանատվության։ Այդպես էլ արեք, ուրեմն այսօր էլ զգուշացնում եք, որ սա է մեր կրածքները, և եթե հերքում չտակ ճշմարտությունը չգրեք, այդ ժամանակ մենք դատի կտանք ու դատական կարգով բավական այն։ Հերմինե Յավրյան, Մհերթ Ադևոսյան, Վանաձորյան օրեր։ Կրկին պաշտոնական լրահոսից։
Վանաձորում շուտով կկանգնեցվի հիգենիկ համաճարակային կենտրոնի նոր մասնաշենքը, ինչպես վստահեցնում են պատասխանատուները հագեցած ժամանակակից տեխնիկայով և լայն հնարավորություններով։ Վանաձորում այս հարցի շուրջ տեղի ունեցած հանրային քննարկումներին մասնակցել է նաև մեր նկարահանող խումբը։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի նոր մասնաշենքի շինարարական աշխատանքները Վանաձորի Բաթումի փողոցում սկսվել են մարտի 1-ից։ Ամերիկայի կառավարության ֆինանսավորման իրականացվող ծրագրի նախագծային ձեռնարկության կազմակերպիչ Հրաչ Վարդանյանը հավաստիացնում է, մարզային լաբորատորիան հագեցած կլինի ժամանակակից տեխնոլոգիաներով և հնարավորություն կտա մի շարք հետազոտություններ իրականացնել հենց տեղում։ Այս լաբորատորիաներում մարտու առողջության և հողի ջրի օդի մեջ հնարավոր վարակների, վիրուսների տեստավորման խնդիր ունի մեր լաբորատորիան։ Տեխնիկական հագեցվածությունը լինելու է այսօրվա միջազգային մակարդակի լավագույն սարքավորումներով։ Առողջապահության համակարգի 5 մարզային և 1 գլխավոր լաբորատորիաների կառուցման շուրջ հանրային քննարկումներ են տեղի ունեցել Կապանում, Մարտունիում, նաև Վանաձորում։ Այստեղ խոսվեց շենքի կառուցման հնարավոր դրական ու բացասական հետևանքների մասին, շենքի սեյսմակայունության ապահովման, շինարարական աղբի և քիմիական թափոնների տեղափոխման պարտավորությունների և այլնի մասին։ Շենքը կլինի 3 հարկանի, առաջին հարկը կսպասարկի քաղաքացիներին, երկրորդ հարկում կլինեն լաբորատորիաներ, իսկ երրորդ հարկում գրասենյակներ։ Շինարարությունը կշարունակվի մինչև 2017 թվականի ապրիլի 1-ը։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Մարս կենտրոնում տեղի է ունեցել պտղի սեռի խտրական ընտրության դեմ պայքարի ծրագրի անդամների հերթական հանդիպումը քաղաքի բնակիչների հետ։ Հանդիպման նպատակների ու ակնկալվող արդյունքների մասին հաջորդ տեսանյութում։ Քաղաքացիական ակտիվ խմբերի հետ աշխատելու նպատակով պտղի սեռի խտրական ընտրության դեմ պայքարի ծրագրի ներկայացուցիչները կրկին Վանաձորում էին։ Օրակարգում կրկին նույն մտահոգիչ հարցներ դեռևս չծնված ու այսպես էլ լույս աշխարհ չեկող աղջիկ երեխաների ծնվելու ու ապրելու հնարավորությունները մեծացնելու անհրաժեշտությունը։ Ծրագրի նպատակն է Հայաստանում նվազեցնել պտղի սեռով պայմանավորված բաղաժամ ընդհատումները և նպաստել կնոջ դերի բարձրացմանը հասարակության մեջ։ Մեր նպատակն է ոչ թե արգելել, ոչ թե պարսավել, այլ ուղղակի հասարակության մեջ փոխել իրենց մտածելակերպը, կարծրատիպը։ Մեզանում շատերը դեռևս շարունակում են մտածել, որ օջախի ծուխը միայն արուզ ավակի միջոցով է հնարավոր վարպահել և հղիության արհեստական ընդհատման միջոցով կասեցնում են աղջիկ երեխաների ծնունդը։ Հենց այսպես էլ տարեկան 1400 աղջիկ և ապագա մայր Հայաստանում զրկվում է կյանքի իրավունքից, երևույթը ավելի քան մտահոգիչ է։ Աշխարհում առաջատարը Չինաստանն է, 100 աղջիկատիմաց ծնվում է 118 տղա, բայց Հայաստանի մարզերում տարբեր ցուցիչներ են։ Օրինակ, եթե Սյունիքում 100 աղջիկատիմաց ծնվում է 111 տղա, Գեղարքունիքի և Արագածոտնի մարզում սարսափելի ցուցանիշ է, 100 աղջիկատիմաց ծնվում է 124 տղա, այսինքն ավելին, քան աշխարհում առաջատար Չինաստանը։ Իսկ ավելի սարսափեցնող փաստը երրորդ երեխայի ծնունդն է, որտեղ սելեկցիան ուղղակի այսպես աչքի է զարնում, 100 աղջիկատիմաց ծնվում է 160 տղա։ Հանդիպման ընթացքում խոսվեց պտղի սեռի խտրական ընտրության բացասական հետևանքների մասին, ցուցադրվեց ֆիլմ, ներկայացվեցին ձեռնարկված քայլերը, խոսվեց հասարակության մոդելի և սեռային կազմի վերաբերյալ։ Երևույթի արդյունքներն արդեն ակնհայտ երևում են առաջին դասարանցիների շրջանում, նշեցին սեմինարավարները, երբ դասարանում մոտ 2 տասնյակ տղաների զուգահեռ սովորում են ընդամենը մի քանի աղջիկ, դասարանն ավելի դժվար կառավարելի ու ագրեսիվ է դառնում։ Երևույթի զարգացումը շարունակվում է նաև հաջորդ սերնդի դեպքում։ Եվրոմիության կողմից ֆինանսավորվող և կոնսորցիումային 4 կազմակերպությունների միջոցով իրականացվող այս ծրագրի, ինչպես նաև առողջապահության նախարարության կողմից ձեռնարկված գործողությունների արդյունքում ամենախոցելի մարզում փոքրիկ, բայց դրական տեղաշարժ է գրանցվել։ 64 տղա, 66 աղջիկ։ Այսինքն աղջիկներ ավելի շատ են ծնվել Գեղարքունիքի մարզում փետրվար ամսին, մեկ ամսվա տվյալ, այդքան շատ չեմ կարող ասել, ուրախացնող է, բայց ծրագրում ընդգրկված 25 քաղաքներում դրական տեղաշարժի ծրագրի ներկայացուցիչները ևս սպասում են, հուսով են սպասվող արդյունքները երկար սպասել չեն տա։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Մարզական անցուդարձից Գիրակի Սպիտակում կայացել է Սամբոյի Հայաստանի առաջնությունը։ Եվրախություն մեզ Վանաձորցի 2 մարզիկներ 52 կիլոգրամ քաշային կարգում Տիգրան Գիրակոսյանն ու 74 կիլոգրամ քաշային կարգում Արմեն Ղազարյանը դարձել են Հայաստանի Հանրապետության չեմպիոն և ընդգրկվել Եվրոպայի առաջնություն մեկնող հայկական պատվիրակության կազմում։ Հայաստանի Հանրապետության կրթության և գիտության նախարարության տարածած հաղորդագրության համաձայն մարտի 21-ից 27-ը գարնանային արձակուրդներ կունենան միայն առաջին դասարանցիները, իսկ երկրորդից 11-րդ դասարանների աշակերտները կլրացնեն բաց թողնված դասերը։ Երևույթը վերաբերում է նաև Լոռու մարզին և Վանաձորին։
2016 թվականը ընտրական է լինելու, իսկ մարտի 3-ի շրջանառության մեջ է դրվել ընտրական օրենսգրքի նոր նախագիծը։ Ինչ այն իրենից ներկայացնում և ինչ բացեր ունի, ընտրողների շփոթ թե հերթական բարեփոխությունը։ Հաջորդիվ։ Շարունակում ենք լսել մարտի 3-ի շրջանառության մեջ դրված ընտրական օրենսգրքի նոր նախագծի շուրջ ծավալվող կարծիքները։ Ոմանք նախագծի հետ կապում են իրենց հավակնությունները, ոմանք էլ դեռ հստակ պատկերացում չունեն և միայն ցանկություններն են բարձրաձայնում։ Սակայն ինչ է այն իրականում իրենից ներկայացնում։ Ընտրական նոր օրենսգիրքը ես համարում եմ, որ բավականին բարդ է և արդեն այս կարճ ժամանակում ինչ շրջանառության մեջ է դրվել, յուրօրինակ առասպել է վերածվել։ Ընտրական օրենսգիրքը անվանում եմ համամեծամասնական, այսինքն համամասնականը միացրել ենք մեծամասնականին, ստացել ենք մի հատ հիբրիդ, որը համամեծամասնական է։ Ընտրական օրենսգրքի 105-րդ հոդվածը սահմանում է, որ 70,000 և ավելի ընտրողներ ունեցող համայնքների ավականին պետք է բաղկացած լինի 33 ավականիներից։ Սա նշանակում է, որ անկախ ժողովրդագրական ցուցանիշներից ու հոսքերից 2016 թվականի աշնանը ընտրողների քանակը ճշտումից հետո Վանաձորում ամեն գնով պետք է ապահովի 70,000-ի չափ։ Կարծում եմ, որ պետք է հստակ նշվեր, որ կոնկրետ Գյումրիի և Վանաձորինը, որովհետև վաղ ով գիտի մի քանի տարի հետո ինչպես կփոխվի բնակչությանը կազմը, քանակը, և արդյոք մենք միշտ կարող ենք ապահովել 70,000-ը։ Ստացվում է, որ կուսակցությունները և դաշինքները կարող են ներկայացնել ավականու թեկնածուներ ոչ պակաս քան 15-ը և ոչ ավելի քան 99-ը, այսինքն ավականու անդամների եռապատիկը։ Իսկ եթե հաշվի առնելու լինենք ընտրություններին մասնակցել ցանկացող կուսակցությունների և դաշինքների թիվը, ապա ստացվում է 300-ից ավելի թեկնածու։ Մի քիչ քաոսային իրավիճակ է լինելու և բարդ է լինելու ընտրողի համար։ Օրենքի նախագծի կրկնեմ, 125-րդ հոդվածը ասում է, որ ավականու անդամի թեկնածու կարող են առաջադրել անմարդի կամ այն մարդը, ով առնվազն 6 ամիս առաջ հաշվառում է անցել տվյալ քաղաքում, կոնկրետ Վանաձորում։ Այսինքն սա նշանակում է, որ Երևանից յուրաքանչյուր որևէ մարդ, որ ցանկանա, կարող է գալ ապրիլ ամսին այստեղ հաշվառվել և աշունը լրիվ օրենքի հիման վրա առաջադրվել ավականու անդամի թեկնածու։ Թե որքանով է սա ճիշտ, ինչու հենց 6 ամիս, ինչու ոչ թե 1 տարի կամ 3 ամիս, այսինքն թիվը չի հիմնավորվում, էլ օրինակ ես համարում եմ սա էմպիրիկ թիվը, այսինքն 6 ամսում հնարավոր է գալ և պատկերացում կազմել քաղաքի կարգին, այսինքն եւ պատասխանություն վերցնել իր վրա համայնքի խնդիրներ լուծելու համար, մի քիչ աբսուրդային բան կա, էլի։ Հաջորդ առանձնահատկությունը՝ թեկնածուների ցուցակում անկուսակցականների քանակը չի կարող գերազանցել ցուցակային քանակի 30%-ը։ Այստեղ նաև գենդերային համամասնության հարց է դրվում, որի խախտման դեպքում տվյալ սեռին տրված ձայները համարվում են առոչինչ։ Օրենքը պահանջում է, ասում է, յուրաքանչյուր կուսակցությունների կամ կուսակցությունների դաշինքի մեջ առնվազն ցուցակային երկրորդ համարից 6-ը, այնուհետև 6-ից 11-ը, այսինքն երկրորդից հետո յուրաքանչյուր 5 ցուցակային համարի մեջ առնվազն 1 կին պետք է լինի։ Եթե սենց ընդհանուր թվով նայենք, ապա մինիմումը դա գալիս է 10 կին պետք է, կին թեկնածու պետք է ունենալ, որ ընդգրկի ցուցակում, չէ՞։ Տեսեք ինչ ասեմ, յուրաքանչյուր սեռը չի կարող գերազանցել 80%-ը ցուցակի։ Չի ասեմ առական եւիկ, ասում են յուրաքանչյուր սեռը չի կարող գերազանցել, առնվազն 20% նշանակում է մի սեռը պետք է լինի, 80% մի սեռը։ Սա ես հասկանում եմ, որ մենք եվրոպական չափանոշներին փորձել ենք օրենքը, որպեսզի ավելի լավ ընդունվի, բայց ամեն դեպքում բարդություն կա սրա մեջ։ Հիմա, քանի որ տեսականորեն մինչև 99-ը կարան առաջադրեն, նո 50 կամ այն, այդպես իհարկե կուսակցությունները ես գենդերային հավասարության բանով կին թեկնածուների խնդիր ունեն։ Հասկանում եմ, որ այն կուսակցությունը, որը պետական համակարգում ազդեցություն ունի, դպրոցի տնօրենները եւ այլն եւ այլն եւ այլն, այստեղ առավելություն կարող ունենալ, որովհետեւ հանրային ճանաչման համար առնվազն ինչ որ մի հիմնարկության մեջ պիտի երևաս, չէ՞, այնպես չի լի, որ տնային տնտեսուհին հանրային ճանաչում ունենա, այսինքն այստեղ էլ խնդիր ունեն կուսակցությունները, հեշտ չի, ես կարծում եմ, դա բադրամա այլ կուսակցություններ են։ Վանաձորի ավականու ընտրություններում կուսակցությունների և դաշինքների համար սահմանված է անցողիկ շեմ, կուսակցությունների համար կողմ քվեարկած ընտրողների ընդհանուր թվի 6%-ը, դաշինքների համար 8%-ը։ Այստեղ Էլեստե Դիքովսեփյանի սկսվում է առասպելների մասը։ Նա իր խոսքում նշում է, որ կուսակցության կողմից առաջադրվող պոտենցիալ թեկնածուները կարծում են, որ իրենց ընտրողների ձայների հաշվին կարող են առաջ անցնել, սակայն քվեաթերթիկներում գրվելու է միայն կուսակցությունների և դաշինքների ավականու անդամության թեկնածուների ցուցակների միայն առաջին 3 թեկնածուների անունները, ցուցակային մնացյալ թեկնածուների անունները
Ուսանողները ընտրողն ընտրելու պահին չի տեսնելու։ Սա նշանակում է, որ կուսակցությունների և դաշինքների ավական ու տեխնատուների ցուցակներում երրորդից հետո անհատների ռեյտինգը որոշվելու է ոչ թե ընտրողի միջոցով, այլ ներկուսակցական ինտրիգների արդյունքում։ Նա, ով ընդհանրենք ընտրական ցուցակում 7-րդն է տվյալ կուսակցական ավականու անդամի, և նա նույնիսկ ավելի շատ ձայն էր, եթե հավաքած լինի տեսականորեն, քան առաջի համարը, դա ոչ մի տեղ չի երևալու։ Որտեվ քվեաթերթիկում նման բան չկա։ Ինչքան ձայն ասացել, դա չի, որտեվ ձայները գնում է կուսակցության քվեաթերթիկին և 3 առաջի անձերին։ Սա միանշանակ, այսինքն այդ սա արդեն կուսակցության ներեինտրինգային խնդիր է, թե ինքը կուսակցության մեջ որ ցուցակը որ երրորդ է կլինի։ Այսինքն, եթե տվյալ կուսակցությունը հասնում է 8 մանդատ, ես 9-րդն եմ, ես չեմ ընտրվում։ Կապ միանշանակ, այսինքն ներկուսակցական ինտրիգային բյուրոկրատական պայքարի խնդիր կա, թե ազգային ժողովի պատգամավորների պարագայում դա այդպես չի, ամեն մի թեկնածու հստակ կարա տեսնի, թե իրեն քանի քաղաքացի քվեարկել կուսակցության հետ, այստեղ ավականի անդամը դա չի կարա տեսնի կամ իմանա որևէ կերպ, դրա համար այս առասպելը ավելի լավ է քիչ քննարկեն մեր հանրության մեջ, այդպիսի բան չկա։ Իսկ ինչպես են բաշխվելու ավականու անդամների մանդատները, կամ արդյոք ընտրական նոր նախագիծը սահմանում է համայնքի ղեկավարի քվեարկարքը, պարզաբանում է Էդի Հովսեփյանը։ Այստեղ մի շատ հետաքրքիր և ինչ որտեղ կասեի խորամանկ բան կա։ Անցումային դրույքներում նախատեսված է նախապատվության քվեարկարք հասկացություն, որ եթե չի գրած կոնկրետ սա ում համար է ներգրաված, այսինքն այս նախապատվության քվեարկարքը, որ մենք կոնկրետ նախագծում մտցված է անցումային դրույթում, ինչի համար է, որ չի գրած, հասկանալի չի, պարզ, բայց ենթադրում ես, որ սա կամ վարչապետի ընտրության համար է, կամ ազգային ժողովի նախագահ, կամ չեմ բացառում Վանաձորի և Երևանի և նաև Գյումրիի համար է, որովհետև կարող է օրենքը ընդամենը մտող գրեն, որ Գյումրիի և Վանաձորի քաղաքապետերը, համայնքի ղեկավարները ընտրվում են ավականի կողմից նախապատվության քվեարկարքով, վերջ, այսինքն այս քվեարկարքը պիտի օգտագործել։ Այս նախապետը բավականին բարդ է, 10 քայլերից է, իր մեջ և բարդ մաթեմատիկա պարունակում, և տարբեր բաներ, և գեդերային, այսինքն 10 քայլ բավականին բարդ է, բայց հետաքրքիրը ինչ է, եթե ավականու անդամների տեխնացուները, որոնք քվեարկում էին տեղամասերում, չեն կարող իմանալ իրենց կոնկրետ ինչքան է քվեարկել իրենց քվեարկության ձայները, ապա տվյալ պարագայում կարող են իմանալ, թե իրենց ինչպես են ռեյտինգավորում, որովհետև քվեաթերթիկների վրա նշված է լինելու դիմացը, թիվ պիտի նշվի 1, 2, 3, 4, 5, ասենք ինչքան որ թեկնան, որ այսինքն ես քվեարկող տվյալ մարդկանց, որին որ դիրքով է դնում, 1-ը ամենաբարձրնա, ընդունենք, կամ եւ այլն, կամ կարան հակառակնել բան անեն, 0 անգամ կա։ Հիմա հետո սկսում են թվերի գումար, այսինքն առաջ է, ես վարացի 1 ամենաբարձրնա, այդ ռեյտինգավոր, այդ մեզ թվաց, թե եթե 1 դնենք, ուրեմն ամենաբարձրնա, բայց հետո օրենքը հաջորդ քայլերը ասում է, որ սկսում ենք դրանց բաները թվերը գումարել իրար, և ում ամենամեծնա, այսինքն ստացվեց, որ հիմա էլ կարող է հակառակը լինի, չէ, այս շատ բարդ, 10 քայլ, ես ասում եմ, 20 անգամ կարող է, ես ավելի տարիքս արդեն առելա լավ չեմ, հասկանում, բայց ես մի քանի անգամ կարդացի և հասկացա, որ նա ով պետք է քվեարկի կամ ով պետք է քվեարկությունը կազմակերպի, բավականին բարդ է, ոչ մի տեղ չկա համայնքի ղեկավարի ընտրակարգ, Վանաձոր և Գյումրիի համար, մարդիկ առասպել, Երևանի նման, Երևանինը գրված է Երևանի համար, այ երբ որ կգրվի նաև Վանաձորի, ես հենցտակ ասեմ, որ դա նաև, թե չէ այդպես ենթադրելով չի, առայժմ այս ընտրական նախագծի մեջ չկա, թե ինչպես է ընտրվում համայնքի ղեկավարը, սա մնալու է մեծագույն ինտրիգ։ Պաշտոնյան իր խոսքում նշեց նաև ընտրությունների ընթացքում բազմակի քվեարկությունը կանխելու համար նախատեսված սարքերի պատճառով հնարավոր շփոթի առաջացման և հետագա պարտավորությունների վտանգի մասին։ Առաջ անգամ եք քվեարկում, և սարքը հանկարծ տեխնիկապես սխալվեց ու ձեզ կարմիր լույս վառեց, չէ՞, բայց դուք իրականում պիտի կանաչենք, տեխնիկական թերություն ա, չեք, հնարավոր չէ յուրաքանչյուր սարքը, սա ինչ անշնգում, որ ձեր նկատմամբ պետք է քրեական հետապնդում իրականացվի, անմիջապես ոստիկանությունը պետք է կանչի, ձեզ մեղադրանք առաջադրվի որպես կրկնակի քվեարկություն փորձ անողի, չէ՞, սարքը ցույց է տվել, դու մինչև դատական պրոցեսներով արդարանաս ցույց տաս, որ դա տեխնիկական սխալ է, քեզ չեն թողելու քվեարկել,
Ինչ ստացեց, որ քվերկությանը քվերկության իրավունքը սահմանադրական խախտվեց, չէ։ Քեզ թող չտվեցին քվերկել։ Հետո ինչ որ դու հետո արդարացրի։ Ընդրական օրենսգրքի նոր նախագիծը դեռևս շրջանառության մեջ է, ուստի սպասվում են նաև փոփոխություններ։ Մենք կհետևենք զարգացումների ընթացքին։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքեջում արդեն հասանելի է ֆրանկոֆոնիայի երկամսյակի շրջանակներում Վանաձոր համայնքում կազմակերպվող միջոցառումների ծրագիրը։ Օրիգամիի վարպետության դասեր, գրական երաժշտական ցերեկույթ, ֆրանսիական հեքիաթների ընթերցում եւ ֆրանսիական երաժշտության համերգ, դասախոսություններ եւ ցուցահանդես նվիրված իմպրեսիոնիստ նկարիչներին։ Այս ամենի մասին եւ ոչ միայն Վանաձոր AM կայքերում։ Այսքան այս թողարկման համար շնորհակալ եք հետևել Վանաձորյան օրերի հերթական թողարկումներին։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ, ցտեսություն։